Բարև բոլորին, ես եմ Դիանա Մխիթարյանը։ Եթե որևէ մեկը չգիտի, ես ազգությամբ հայ եմ։ Դրա համար ուզում եմ այս վիդեոն հայերեն նկարել։ Ես երբեք չեմ նկարել էս ֆորմատով, բայց մտածում եմ, ձեզ հետաքրքրի իմ հայերենը ռուսական ակցենտով լսել։ Էնպես թե որ դուք պետք է իմանաք իմ մասին, էն ա որ ես կյանքում вообще հայերեն չեմ խոսում։ Ու շատ մարդիկ մտածում են, որ ես չեմ հասկանում։ Բայց ես հասկանում եմ ամեն ինչ։ Որ ձեզ պսիխիկան չխանգարվի, ես հայերեն չեմ խոսում, որովհետև դա շատ հանդալու է։ Ես Ռուսաստանէն հայ եմ ու քանի որ մեծացել եմ Ռուսաստանում։ Եվ մեր ընտանիքում մենակ պապա հայերեն խոսում։ Կարծում եմ, որ սա մեծ սխալ է ու փաշմանում եմ նրա համար, որ շատ եմ ուզեցել խոսալ հայերեն, բայց չեմ խոսացել։ Մի խոսքով, իմ տրամադրությունը շատ բարդ ա։ Մաքուր հայ, ով ծնվել է Ուզբեկստանում, մեծացել է Ռուսաստանում ու ամուսնացել է Մարոկկոյում։ Եթե ձեզ ինտերեսն է ավելի շատ իմանալ իմ կյանքի մասին, մտեք իմ էջ։ Եթե ձեզ դուր է եկավ էս ֆորմատը, գրեք կոմենտներ։ Շնորհակալություն, դե կապով։ Պաչկի։